Ծանոթացեք պատմության հայտնի միակ վիրաբույժի հետ, ում իրականացրած մեկ վիրահատության մահացության մակարդակը 300% էր։ Այո, դուք ճիշտ լսեցիք։ Նա պետք է վիրահատեր մեկ մարդու, բայց արդյունքում 3 մարդ մահացավ։ Սա բժիշկ Ռոբերտ Լիստոնի արևմուտքի ամենաարագ դանակի տարօրինակ ու սարսափազդու պատմությունն է։ 1840-ականներին նախքան անզգայացման կամ նարկոզի հայտնագործումը վիրահատությունը մեծ հաշվով մրցավազք էր ժամանակի դեմ։ Որքան արագ էր գործում վիրաբույժը, այնքան քիչ էր տարապում հիվանդը։ Լիստոնն իսկական սուպերաստղ էր։ Նա կարող էր անդամահատել ոտքը 2 րոպեից էլ պակաս ժամանակում։ Բայց մի օր նրա կայծակնային արագությունը դարձավ մահվան դատավճիռ մի քանի հոգու համար։ Լիստոնն այնքան արագ էր շարժվում, որ հիվանդի ոտքը կտրելիս պատահաբար կտրեց նաև իր օգնականի մատները։ Արյան ու քաոսի մեջ դահլիճից վիրահատությանը հետևող հանդիսատեսներից մեկն այնքան սարսափեց տեսածից, որ տեղում սրտի կաթված ստացավ և մահացավ։ Բայց ողբերգությունն այսքանով չավարտվեց, քանի որ այդ դարաշրջանում վիրաբույժները դեռ չէին լվանում իրենց ձեռքերն ու գործիքները, և հիվանդը և օգնականը վերքերի վարակումից գանգրենը ստացան և մի քանի օր անց նույնպես մահացան։ Մեկ վիրահատություն, մեկ ոտք, 3 դիակ։ Լիստոնը մնաց պատմության մեջ որպես փայլուն վիրաբույժ, բայց նաև նրան է պատկանում մարդկության ամենամահաբեր վիրահատության ռեկորդը։ Ինչ եք կարծում, արդյոք արագությունը վիրաբուժության մեջ միշտ է առավելություն։ Դուք կվստահեիք աշխարհի ամենաարագ բժշկին։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։